ճիշտն ասած, եթե վերնագրելու լինեինք մեր այսօրվա զրույցը, ապա այն կհնչեր մոտավորապես այսպես. Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի թանգարանի Խրիմյան հայրիկի Մեծ Բրիտանիայի դեսպանատան փոխփոխված դրոշի եւ այլոց մասին։ Ինչ կապ ունեն դրանք, հիմա կպարզենք։ Բանն այն է, որ 3 մայիսի 18-ին իր աշխատանքները սկսեց Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 6-րդ գումարման առաջին նստաշրջանը։ Այդ առիթով ես ուզում եմ բոլորիս անունից շնորհավորել բոլոր նշանակված եւ ընտրված անձանց, թեև այդ գործընթացը դեռ շարունակում է, եւ ցանկանալ նրանց բեղմնավոր գործունեություն։ Նույն մայիսի 18-ին նաեւ միջազգային քաղաքակիրթ հանրությունը նշում էր թանգարանների միջազգային օրը։ Ամեն անգամ, հարգելի բարեկամներ, երբ որ գալիս է այդ օրը, ակամա իմ առջև հառնում է Երևանում ազգային պատկերասրահի շենքում մեծադիր մի նկար Վարդգես Սուրենյանցի կտավը, որտեղ պատկերված է Խրիմյան հայրիկ կաթողիկոսը։ Այս օրը մայիսի 18-ին հիշելով այդ կտավը թանգարանների օրվա արդիվ, ակամա համեմատականներ տարա մեր այսօրվա մարտահրավերների և անցած դարի սկզբի հետ։ Կարծեք, թե ոչինչ չի փոխվել։ Դարձյալ հզոր տերությունները փորձում են այս կամ այն կերպ թելադրել իրենց կամքը մեզ, դարձյալ թշնամի նույնն է, և դարձյալ մենք ուղիներ ենք որոշում այս նեղ իրավիճակից դուրս գալու։ Գիտեք, 1905 թվականի այդ դեպքը սոսկ եզակի չէր, դեռևս տարիներ առաջ, երբ որ 1878 թվականին Խրիմյան հայրիկը ղեկավարում էր, գլխավորում էր հայոց պատվիրակությունը Բեռլինում, ինչպես գիտեք, այդ ժամանակվանից մնաց այն թևար խոսքը, թե բոլոր ազգերը եկել էին այդ վեհաժողովին երկաթե շերեփներով, բայց հայերը թղթե շերոփով էին, և չի հաջողում այդ գործը, հիասթափված վերադառնում են։ Սակայն այդ մեծ մտածողը այնուամենայնիվ համարում էր, որ մեր իսկական փրկությունը մեր մեջ պետք է փնտրենք, իսկական փրկության ուղիները մեր մեջ պետք է փնտրենք դիմագրավելով, արժանապատիվ կեցվածք ունենալով։ Այսինքն այն, ինչ որ մենք հիմա անընդհատ այդ մասին ենք մտածում, դարձյալ մեծ տերությունները փորձում են խառնվել մեր գործերին, թելադրել իրենց կամքը, դարձյալ մահ ու կենաց իրավիճակում ենք գտնվում, և դարձյալ խոսում ենք այն արժանապատվության մասին, որը եկեք խոստովանենք միշտ է, որ պաշտպանվում է մեր կողմից կամ մեր ղեկավարների կողմից։ Իդեպ ասեմ, որ Խրիմյան հայրիկը չենթարկվեց ցարի հրովարտակին, նույնիսկ կոչ արեց բոլոր հոգևորականներին շարունակել իրենց ծառայությունը և մանկաց ուսուցումը, 2 տարի անց, 1905 թվականին ցարը ստիպված էր չեղարկել իր իսկ որոշումը և թույլատրել հայերին ղեկավարելու իրենց եկեղեցին, շարունակելու իրենց ճշմարիտ հավատքը, ուսուցանելու իրենց երիտասարդներին ու մանկանց։ Խրիմյան հայրիկը հայոց իղձերի տեսլականների իրականացման 3 ճանապարհ էր ցուցում՝ գրիչ, տպավորության և կենդանի խոսքի ճանապարհը։ Այն ժամանակ իհարկե տպագրությունը բավականին մեծ պրոբլեմ էր, այսպես ասենք, հիմնախնդիր էր, և բնական էր նաև Խրիմյան հայրիկյան երազանքը, թե կլինի մի օր, որ հայն ունենա հեռագրատուն, համարսարան, դպրոցներ, կլինի մի օր, որ գնացքը սուլոցով անցնի Հայաստանով։ Եթե մենք դրանք խորհրդանշականորեն ընդունենք, ապա պետք է ասենք, որ այսօր, հարգելի բարեկամներ, եկել է այդ օրը, սակայն մարտահրավերները կրկնում եմ նույնն են մնացել։ Զրույցի սկզբում ես հիշեցի նաև Մեծ Բրիտանիայի դեսպանատունը։ Ինչ կապ ուներ նա մեր ազգային ժողովի 6-րդ գումարման աշխատանքները սկսվելու թանգարանների օրվա Խրիմյան հայրիկի հուշերի հետ։ Բանն այն է, որ մեկ օր առաջ հարգարժան Մեծ Բրիտանիայի դեսպանը ոչ այս, ոչ այն, որոշել էր
փոխել դեսպանատան մեծ Բրիտանիայի դրոշը եւ դրա փոխարեն ծածանել ինչ է կարծում ինչ դրոշ լեսբիների, գեյերի, բիսեքսուալների դրոշը։ Մի կողմից դեսպանատները համարվում են այն տարածքը, որը պատկանում է տվյալ երկրին, անձեռնմխելի են, ինչ ուզենան կանեն։ Մյուս կողմից դերևս մեզ համար, բոլորիս համար գաղտնիք է մնում, որովհետև ոչ մի բացատրություն չի տրվել, թե ինչու հատկապես այդ դրոշը որոշեցին ծածանել Մեծ Բրիտանիայի Հայաստանում գտնվող դեսպանատան բակում։ Եթե անգամ դա իրենց ծրավունքն է, ապա գոյություն ունի էթիկա, գոյություն ունի հարգանքի նշան, նույն հաջողությամբ նրանք կարող են հանկարծ այդտեղ ծածանել նաև Թուրքիայի դրոշը, ազերիների դրոշը, կամ կանգնացնել Արունարբու Սուլթան Համիդի արձանը, ասելով, որ սա մեր տեղանքն է, մեր տերիտորիան է, ինչ ուզենանք կանենք։ Անշուշտ դրա մեջ իրավական ուժ կա այդ ասացների մեջ, այո, իրենց տերիտորիան է համարում, բայց միթե մենք դա հանդուրժելու ենք։ Իհարկե հասարակական մի քանի կազմակերպություններ հանդուրժողականություն ցույց չտվեցին և փորձեցին և այժմ էլ փորձում են խաղաղ ցույցերի միջոցով արտահայտել մեր բոլորի կարծիքը։ Բայց դրանում ես տեսնում եմ մեկ այլ բան նաև, արհամարանք մեր ազգային ավանդույթների, մեր սովորությունների, մեր արժանապատվության հանդեպ։ Զարմանալին այն է, որ մինչև այսօր էլ, քանի օր անցել է, մեր արտաքին գործոց նախարարությունը ոչ մի ռեակցիա չի տվել կատարվածի մասին։ Նշանակում է, որ կա մեկը, որը իր դեսպանատան այդ իրավունքներից օգտվելով կարող է ամեն կերպ վիրավորել մեր ազգային, ընտանեկան, մեր բարոյական զգացմունքները։ Եվ միթե այն թվականների օրը չենք ընկնում, երբ որ անընդհատ ու անընդհատ վիրավորում էին մեր հայ ժողովրդին և այդքան մեծ վշտով խոսում էր Ղրիմյան հայրիկը։ Հարգելի բարեկամներ, նույն Ղրիմյան հայրիկի հետ կապված է մի շատ հետաքրքիր ավանդազրույց։ Ասում են, Էջմիածին է գալիս մի հնախույս, խիստ հետաքրքրված հայկական հնություններով։ Եվ որ կաթողիկոս Ղրիմյանը նրան ուղեկցում է թանգարանի սրահներով, Էջմիածնի թարգմանիչին ասում է, ասեք պարոն հնախույզին, որ ինչ որ ինքը տեսավ ու զարմացած նայում ուսումնասիրում է, դրանից ավելի հին բաներ էլ ունենք։ Հնախույզը խիստ հետաքրված ասում է, դա 5-րդ դարի երևի։ Ոչ, ասում է կաթողիկոսը, ավելի հին։ Ավելի հին, 2-րդ դարի, ավելի հին։ Այդ հնախույզը զարմացած ասում է, Քրիստոսից էլ հին, էլ ավելի հին, Քրիստոսից էլ հին, Ավետարանից էլ հին, Մովսես Մարգարիից էլ հին, պատասխանում է կաթողիկոսը։ Ասում է, այդ մարդը այնքան էր ապշել, որ չէր կարողանում օդ վերցնել խոսելու համար, ուզում էր անպայման տեսնել այդ ինչ է, որ այդքան հին մեծ արժեքավոր բան է, ասում կաթողիկոսը, խնդրում է ասել, ցույց տալ իրեն։ Եվ Ղրիմյան հայրիկն ասում է, դա մեր ազգն է, հայոց ազգը, որ շատ մեծ գանձարաններ ունի և շատ-շատ ազգեր, օտարներ դեռևս չեն ճանաչում և չգիտեն այդ մասին։ Մենք այսօր էլ այդ նույն բանը կարող ենք ասել, որ ամենահինն ու թանկը մեզ համար մեր ազգն է, և չպետք է թույլ տանք, որ ոչ մեկը հանկարծ մտքով իսկ անցկացնի, որ կարող է վիրավորել մեր արժանապատվությունը, որ կարող է հաշվի չնստել մեզ հետ։ Մենք պետք է կարողանանք այդ ձևի մեջ ապրել, այդ կեցվածք ունենալ Հանրապետության նախագահից, վարչապետից, ազգային ժողովի նախագահից սկսած, մինչև շարքային քաղաքացի։ Եվ միթե այդպես չէ, դատեցեք ինքներդ։